Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, Քրիստոսի սուրբ հարության ավետիսով ողջունում ենք ամենքիդ։ Այսօր երկու շաբթի աշխատանքային օրերից առաջինը այս շաբաթվա, և մենք ձեզ հետ միասին եկեղեցու իբրև զավակներ և հավատացյալներ տոնախմբում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարությունը, և այդ հարության ավետիսով, և այդ հարության հավատքով շարունակում ենք Աստված պարգև մեր կյանքը։ Օրվա խորհուրդը մեզ համար բացվում է Սուրբ Գրային ընթերցվածներով, որի մեջ ես առանձնացրել եմ մի հետաքրքիր կերպար, որը մեզ քրիստոնյաներից շատ հարազատ մաքրամաքուր մի անձնավորության մասին է խոսում Սուրբ Գիրքը։ Գործ կարակելոցում վկայվում է, որ առաքյալները, որոնք Քրիստոսի խաչելությամբ, մահվամբ հուսալքվել էին և ծրվել էին Քրիստոսի հաղթական հարություն ավետիսը ստանալով, վերստին համախմբվեցին և ձեռնամուխ եղան Քրիստոսի եկեղեցու կայացմանը։ Եվ իրենց առօրյա գործերի մեջ նրանք առանձնացրեցին մարդկանց, ովքեր պիտի իրենց գործակցեին և օգնեին իբրև ծառայակիցներ ժողովրդին մատակարարելու համար։ Եվ ահավասիկ նրանք ընտրեցին մեկին, Ստեփանոս անունով, որի մասին ասվում է, թե նա Աստուծո շնորհով և զորությամբ լցված մի անձնավորություն էր, որ ժողովրդի մեջ մեծամեծ հրաշքներ և նշաններ էր կատարում։ Ասվում է նաև, որ նա այնքան մեծ իմաստություն ուներ իր երիտասարդ տարիքում, որ Սուրբ Հոգուց ներշնչված իր իմաստուն խոսքերով ոչ ոք չէր կարողանում հակառակվել նրան, ոչ հեթանոսներ և ոչ հույներ և ոչ իմաստասերներ։ Եվ ահա վասիկ Սուրբ Հոգու զորությամբ ինքը քարոզում էր Քրիստոսի ավետարանը և Աստուծո մեծագործությունների մասին էր խոսում։ Սիրելի հավատացյալներ, այսօր մենք ևս պետք ունենք այդ նույն քաջությամբ տարածելու իլուր աշխարհին Քրիստոսի հարության ավետիսը և իբրև հավատացյալներ ներշնչվելու Սուրբ Ստեփանոս նախավկայի այդ հավատքի զորությունից, որը այլ բանի վրա խարսխված չէր, քան մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարության խորհրդի վրա և նրանով գոտեպնդված էր, որ Սուրբ Հոգուց ներշնչված կատարում էր մեծամեծ զորություններ և գործեր, և ժողովուրդը ակնդեդ լսում էին նրան կենաց խոսքի քարոզությունը։ Ուրեմն այսօրվա համար բոլորս միասին հայցենք Սուրբ Ստեփանոս նախավկայի բարեխոսությունը ամենքիս, որպեսզի մեր կյանքում և գործերում հավատքը մեր վկայվի, կենթանանա և նորանոր հրաշքներ գործի։ Ամեն։